Քաղաքական դաշտում ամենամոդայը և ամենաշրջանառվող բառերն են. Դավաճանն ու դավաճանությունը, մեկ-մեկու վիրավորելը, անվանարկելը, սեփական սխալներն ու անճարությունը դիմացինին վերագրելը դարձել է քաղաքական գործիչների հիմնական զբաղմունքը։ Երբեք այսչափ կապիտալն ու օլիգարխիան անտեսված ու արհամարված չէր եղել քաղաքական կյանքում։ Այլևս դժվար է գտնել իր ձայնը 5000 կամ 10000 դրամով վաճառվող մարդկանց։ Սա կատարյալ ձախողում է հասարակության կողմից մեկընդմիշտ մերժված գործիչների համար։ Դա բնավ էլ չի նշանակում, թե հասարակությունը չի տեսնում գործող իշխանության բաց թողումներն ու սխալները։ Հասարակությունը դարձել է զգայուն, և եթե ոմանց թվում է, թե կարող են օգտվել հետպատրաստական սոսկալի վիճակից և կրկին դառնալ իշխանություն, իրենց քաղաքական հաշվարկներում առնվազն տկարամիտ են։ Իր սեփական բարեկեցի երջանկությունից հոխորտացող երիտասարդն այդպես էլ չհասկացավ, որ իր ու իր նման շատակերների պատճառով է, որ Հայաստանում ապրող մարդկանց նկատելի մասը գտնվել ու շարունակում է գտնվել ծայրահեղ ծանր սոցիալական վիճակում։ Եվ ցավոք, լինելու են նման մարդիկ, քանի դեռ ձեր նմանները կան ու ծաղրում են հասարակությանը։ Ինչ թավիշ, ինչ բարեհոգություն, Նիկոլ Փաշինյանն ամեն օր ուշացնում է քաղաքական ճիշտ ու հավասարակշռված որոշումներ ընդունելու իր առաքելությունը։ Քաղաքական այդ որոշումներին պետք է անհապաղ հաջորդեն իրավական ոլորտի բարեփոխումները, առանց որի անհնար է որևէ հաջողության արձանագրումը։ Միթե Փաշինյանը չի տեսնում, որ դատա իրավական համակարգը գտնվում է ծայրահեղ, ածանցված և վարկաբեկված վիճակում, ու դեռ շարունակում է պահել ու խնայել երկրի թիվ 1 իրավագետ Ռոստամ Բադասյանին։ Այս տղան փայլուն օրինակ է, թե հատկապես ինչպիսին չպետք է լինի պետական պաշտոնյան, առավել ևս, երբ նա զբաղված է անգործությամբ։ Ցավոք, երբ լռում են իրավական բարեփոխումները, միշտ էլ քաղաքական դաշտում կգտնվեն մարդիկ, ովքեր ոչ միայն կփորձեն մաքրվել իրենց կեղտերից, այլև կներկայանան որպես քաղաքական դաշտի օրիորդներ, մաքուր ինչպես սպիտակ սավանը։ Ողջունում եմ բոլորին, ասեմ, որ վաղուց չեմ մտել լայվ և ուզում եմ ներկայացնել ձեզ մեր անելիքները, և ողջունում եմ բոլոր հայությանը, աշխարի բոլոր հայությանը, և ես վաղուց չէի հայտնվել լայվում, բայց քանի որ այսօր շատ կարևոր թեմայի մասին պետք է զրուցեմ, և ուզում եմ, որ բոլորը անպայման դիտեն և լսեն իմ հայ ժողովուրդը, և կուզենամ ասել, որ ես միշտ խուսափել եմ տենց շատ ինձ ցուցադրելուց, ռեկլամներից, խոսքը ինչը որ վերաբերվելա հենց բարեգործականին, ինչով որ կարողացել եմ օգնել եմ, և ես ուզում եմ ասել, որ ոչինչ դեռ ավարտված չի, ամեն ինչ դեռ արջևում է, և ուզում եմ ասել, որ մենք նորից իմ ընկերների հետ համատեղ հավաքվել ենք, որպեսզի կարողանանք օգնել մեր հայությանը, մեր ժողովրդին, մեր զինվորին, և պարտավոր ենք օգնել։ Եվ ուզում եմ կոչանել բոլոր հայությանը, աշխարհի բոլոր հայրին, բարերար մարդկանց, ովքեր որ կաջակցեն, կօգնեն, և ուզում եմ ասել, որ այդ ամեն մի լումա անպայման տեղա հասնելու, քանի որ այս ամենի մեջ կամ նաև ես, և իմ սիրտը բնականաբար ցավում է իմ ժողովրդի համար, և գիտեմ, որ կան շատ-շատ բարերար մարդիկ, ովքեր որ միշտ օգնել են, միգուցե եղել են, որ հասել են գումարները տեղ, միգուցե ոչ, բայց ես ուզում եմ ասել, որ իրանք վստահ լինեն, վստահելով ինձ, վստահելով իմ ընկերներին, մեր գործունեությանը, անպայման աջակցեն մեզ, որպեսզի կարողանանք մեր անելիքները անել և առաջ գնալ, և բնականաբար այս ամենի համար պետք է պայքարենք, որ հասնենք ամեն ինչի, և ուզում եմ ասել, դեռ ոչինչ կորցրված չի, դեռ ամեն ինչ առջևում է, քանի որ ես ինքս միշտ զբաղվել եմ բարեգործական ակցիաներով, և չեմ ցանկացել շատ ցուցադրել ինձ ինչ եմ արել, ես արել եմ դա ի սրտե, իմ հոգով, որպես լավ մարդ, որպես երկչուհի, և որպես առաջին հերթին հայ մարդ, որ ապրում է Հայաստանում, իր հայրենիքում, ու սիրում է իր Հայաստանը, իր հայրենիք առհասարակ, ու ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր այս դժվար օրերին եղել են մեր կողքին, և ես նույնպես դժվար օրերին հենց առաջին օրվանից եղել եմ իմ զինվորի կողքին, ու դա բարերով չեմ ուզում շեշտել, բարերով չեմ ուզում ասել, չեմ զբաղվել այլ բարերով, կարևորել եմ ինչ-որ մի բան անել, մի աջակցություն ցուցաբերել, որ իսկապես նրանց համար դա կարևոր է, կյանքի ու մահվան նաև հարց է, և կուզենամ ասել, որ
ամեն մի լումա, ամեն մի գումար մի կյանք կփրկի, նոր մի կյանք կփրկի, որովհետև մարդիկ շատ հուսալքված են, հուսախապված են, ու ես չեմ ուզենա, որ մեր ժողովուրդը երբեք կոտրվի, որովհետև մենք իսկապես ունենք այնպիսի ժողովուրդ, որ միշտ միասնական են եղել, ամուր են եղել ամբողջ աշխարհով, մեկ թեկուս սփռված են, բայց դա կապ չունի, եւ ուզում եմ, որ հասնենք մեր նպատակներին, եւ կարող եմ ասել, որ իմ ընկերները 3 գնացել էին Գեղարքունիքի Մարսևան քաղաք, շատ օգնություն են տարել, իսկապես մեծ աշխատանք են արել, որի համար իսկապես շնորհակալ եմ, եւ այսօր էլ մեկնել են Ղարաբաղ, մանկատան երեխաներին են աջակցել, եւ մեր սահմանի կանգնած տղաներին, մեր իսկապես այն ուժեղ զոր տղաներին, որ մենք պարտավոր ենք նրանց կողքին լինենք, ես ինքս խոնարհվում եմ նրանց առջև, մեր նահատակ հերոսների առջև, ես չգիտեմ, անգամ հուզվում եմ ես ասելուց, ինչ որ մի բան, որ խոսում եմ, անգամ ինքս հուզվում եմ, որովհետև ես անում եմ այդի սրտանց ու հոգով առանց ձևականությամբ, ու ուզում եմ ասել, որ ամեն ինչ արչևում է, ամեն ինչ շատ լավ կլինի, եւ թող ամեն մեկը զբաղվի առհասարակ իր գործունեությամբ, մեր ազգին ինչ որ մի բան ապացուցելու, մեր ազգին ինչ որ մի բան տալու, այլ խոսալով չէ, ուղղակի խոսալով ոչինչ չես անում, այլ գործելով ես ապացուցում եւ հասնում քո նպատակին, եւ ուզում եմ ասել, Ալեքսի գլխավորությամբ մեկնել են Ղարաբաղ, օգնել են մանկատան երեխաներին, մեր զինվոր հերոս տղաներին, եւ նույնպես Սևանել են մեկնել, եւ ուզում եմ կիսվել ձեզ հետ մի փոքր, ասել, որ միջև 31-ը, քանի որ մեզ համար 31-ը տենց ինչ-որ նոր տարի չի լինելու բնականաբար, քանի որ մենք հարգում ենք մեր հերոս տղաների հիշատակը, և պարտավոր ենք հարգել, և ուզում եմ ասել, սա էլ իմ ընկերներն են, ովքեր որ միշտ էլ գործ են անում, միշտ էլ այստեղ սրտած, նայեք, Ժորը իմ լավ ընկերը, Տիգրանը, եվ Ալեքսին էլ ես ներկայացրեցի ձեզ, եւ ուզում եմ ասել, որ 31-ին կլինեն մեծ ակնկալներ, մենք սպասում ենք ձեր արձագանքին, ձեր աջակցությանը, ու ուզում եմ բոլորի համբուրել, շատ ողջունել, այո, այո, սիրով, Ժոր ջան, դու ուրեմն սիրելի հայրենակիցներ, կարճ կոնկրետ երկու բառով ներկայացնեմ վիճակը, ուրեմն բուրըն գործողությունների մեջ են կանցել, այստեղ ինձ վիճակա հիմա, որ դիմողները շատ են, բայց հնարավորությունները սահմանափակ, ասենց ասեմ ձեզ, երևի դե Սոնայի գործնեությունը բոլորի համար հասանելի է, բոլորը հետևում եք, կխնդրեի ձեզ մի բան, ուղղակի այս պահին մինչ այս նոր տարվա վիճակները արտնասնենք այն մարդկանց մեջ կյանքը, որոնք հույսը կորցրել են ապրելու ընդհանրապես։ Կխնդրեի ձեզ որը շափով ակտիվություն ցուցաբերեք, հետևեք Սոնայի էջին նախ եւ առաջ, ու այդտեղ ինչ օգնություն ձեր իսրտանց կամենակ հայազգին, այդտեղ սաղ ամեն ինչը կտեսնեք, ձեր օգնությունը որտեղ եւ ոնց հասավ, այդ պահով իմացեք ձեր գործիքակազմը վստահելի է, դուք ամեն ձեր լումայի համար, ես ուղղակի հիմա հեռախոսը զանգ ստացա, որտեղ 4 հատ երեխա կա ապրող ընտանիքի, ու ես մի քիչ այսպես ցնորված եմ, որտեղ այնտեղ լիքը խնդիրներ կար եւ այլն, մի հատ այնց ուժեղ բան ենք մտածել, որը անակնկալ է եւ թե ձեր համար, եւ թե այդ ընտանիքների համար, կուզենայի այն բոլոր ուժերով չասեմ, բայց ձեր այդ լուման հաստատ այդ ընտանիքին երջանկություն կպարգևի, կխնդրեի ձեզ մի քիչ ակտիվ լինեք, ժողովուրդ ջան, Սոնային հետևեք, Սոնան մի զբաղվել է, ես եմ ասում, ուղղակի զբաղվել է ոչ ինչ որ ուղիղ եթերներով կամ եւ այլն, ընթացքում բոլոր այդ վիդեոհոլովակները եւ այլն կտեղադրվեն, դուք կտեսնեք ձեր արածի արդյունքը, ու ձեր այդ միլումա օգտագործելը առաջինը
իմացեք, ձեզ է օգնելու։ Կխնդրեի ձեզ լրիվ անկեղծ սրտով ժողովուրդ ջան, եկեք գոնե այս դժվարին պահին լինենք մեր ընտանիքի կողքին, մեր հայ ազգի, ինչպես Մուրացյանի մեր Գևորգ Մարզպետունու ասվելա, ինչ որ ամուր հայրենիքի սկիզբը ամուր ընտանիքն է։ Շնորհակալ եմ բոլորից հետ նախապես։ Ապե Ժորժ ջան, ցույց տամ հենա իմ ընկերներին ու որ բոլորն են տեսնեն, որ վստահ լինեն բնականաբար, եւ ուզում եմ ասել կլինեն տարբեր հոլովակներ իմ կողմից ներկայացված, եւ բնականաբար հաշվի համարնել անպայման ներքևը կլինի, այո, սիրով։